Ողջույն։ Քաղաքացու որոշում կուսակցության գործադիր Մարմնի քարտուղար Սուրեն Սահակյանը այսօր դիմել է գլխավոր դատախազություն, Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանի նկատմամբ քրեական հետապնդում իրականացնելու և նրան պատգամավորական մանդատից զրկելու համար։ Սուրեն Սահակյանը գտնում է, որ պարոն Ծառուկյանը զբաղվում է ձեռնարկատիրական գործունեությամբ և այդպիսով խախտում է սահմանադրության 95-րդ հոդվածը։ Մենք այսօր Ֆակտոր TV-ի տաղավարում կզրուցենք Սուրեն Սահակյանի հետ։ Բարևձեզ, պարոն Սահակյան, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Գագիկ Ծառուկյանը գտնում է եւ հայտարարում է, որ ինքը խոշոր սեփականատեր է եւ ինքը ձեռնարկատիրությամբ չի զբաղվում, իր բոլոր սեփականությունը հանդիսացող ընկերությունը հայտնել է, հանձնել է կառավարման։ Ինչ եք դու գտնում, որ հենց ինքն է զբաղվում իր ընկերությունների կառավարմամբ եւ նման քայլով դիմել է գլխավոր դատախազություն։ Մի քանի օր առաջ պարոն Ծառուկյանը ելույթ ունեց ազգային ժողովի հարթակից եւ դուրս գալով նաեւ հարցազրույց ունեցավ լրագրողների հետ եւ նրա խոսքից մեզ մոտ ողջամիտ կասկածներ առաջացել, որ հենց ինքն է զբաղվում։ Ես կարող եմ հիմա ընթերցել մեջբերումների խոսքից, դուք ինքներդ կամ Իդեպ ես նաև ձեզ հիշեցնեմ, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը նույնպես ասել է, որ պարոն Ծառուկյանը պարզապես խոշոր սեփականատեր է։ Դե ես չեմ մեկնաբանում Նիկոլ Փաշինյանի խոսքերը, բայց մեզ մոտ իրապես խնդիրներ են առաջացել են մտքերի այն արտահայտությունների հետ կապված, որ մեջբերեմ, ես իմ կառավարիչներին հրահանգել եմ 10,000 իջեցնել գինը, խոսքը ցեմենտի մասին է, որ քայլանենք, կամ Արարատում աշխատավարձերի, Արարատ ցեմենտի գործարանի աշխատավարձերի հարց, երբ որ հանդիպել էին այդ հարցով, նշել է, որ կառավարչին հանձնարարել է մինչև ինչ-որ ամիսը վճարել, եթե հնարավորություն լինի, եթե հնարավորություն չլինի, փող վերադարձնելու պայմանով ինքը կվճարի։ Պարոն Սահակյան, իսկ ինչու եք կարծում, որ դրանք հենց ապացուցում են, որ պարոն Ծառուկյանը ձեռնարկատիրական գործունեությամբ է զբաղվում, հազապես դա ամբիոնից կամ լրագրողների հետ զրույցում բանավոր խոսքի ժամանակ անհաջող ձևակերպումներ կարող են լինել։ Չէ, չէ, ոնց է անհաջող ձևակերպում։ Արմավիրում մենք պետք է բամբակի նոր արտադրություն հիմնենք, ինքնահիմնում մենք ինքը, կամ սիդրությունի նոր գործարան ենք ստեղծելու։ Ես ողջամիտ կասկածում եմ, որ երբ որ ասում են ես եւ մենք ստեղծելու ենք, այսինքն ինքն ներգրաված է այդ process-ներում։ Պարոն Ծառուկյանը հիմա բավականին հաճախ է ազգային ժողով գալիս, ելույթներ է ունենում, լրագրողների հետ է շփվում, կարծիքներ է հայտնում, քվեարկում է օրեն նախագծերին։ Նա հիմա ավելի շատ կարծես օրեն զիր աշխատանքով է զբաղվում, դուք համաձայն չեք այդ դիտարկումը։ Դե գուցե պատգամավորների ներկայացողի իմ պահանջները գուցե ավելին են, քան դաուրին ստրությունն է սահմանում։ Ես օրինակ կարծում եմ, նաև անդրադառնալով նախորդ հարցին, եւ երբ որ պատգամավորը խոսում է, պետք է հասկանա ինչի մասին է խոսում եւ դրա հետևանքների մասին էլ պետք է կարողանա ունակություն ունենա հետևանքները կանխատեսել։ Եվ եթե դա չի ասել, հետաքրքիր կլինի լսել, բայց ինչ է ասել, որովհետեւ մի քանի միշարք 10-20 արտահայտության մասին է խոսքը, որոնք այդ ողջամիտ կասկածները առաջացնում են, որ ինքը հենց ինքն է զբաղվում ձեռնարկատիրական գործունեությամբ եւ հավատարմագրային կառավարման հանձնելը միայն թղթի ձևական կողմն է հարցի։ Իսկ ձեր կարծիքով գլխավոր դատախազությունը ինչ որոշում կընդունի ձեր դիմումինի պատասխան։ Գիտեք, այդ հարցում ես կարող եմ մի քանի բաների վրա հիմնվելով պատասխանեմ։ Նախ վերջերս այս նախնդրական քարոզարշավի ընթացքում մեր տեխնատուներից մեկի նկատմամբ բռնություն էր կիրառվել Կնթունիք խանութի մոտ, Ռագածոտնի մարզի, եւ քնչական ծառայության քննիչը դիտել էր, որ այդեղ հանցակազմ չկա, քանի որ չեն մտածել, որ քարոզչություն են իրականացնում, եւ Եհովայի վկա, կարծել են Եհովայի վկաներ են, եւ դրա համար են այդ խոչում դոտել, բռնություն կիրառել, այդ հիմքով գործը կարճվել էր։ Մենք դիմել ենք դատախազություն, կարծես պատասխանը եկել, որ ինչ եք ուզում այդպեսով ասել, ինչ կապ ունի դա Ծառուկյանի հայտարարությունների հետ, այո, եւ ձեր դիմումի հետ։ Հեսա շարունակում եմ, եւ դատախազություն ենք բողոքարկել, դատախազությունը նույնպես մերժել է։
մենք դատախազություն ենք դիմել Գյումրիում սպանված Ջուլիետա Սարգսյանի, եթե չեմ սխալվում, ազգանունը Սարգսյան էր, Ջուլիետա Սարգսյանի մարդասպանի ռուսական բազայում գտնելու հետ կապված, եւ հիմքեր ենք ներկայացրել, որոնք միանշանակ էին, որ այդ մարդը պետք է իր պատիժը կրի Հայաստանի արտահայտության համակարգում, այդ դիմումն էլ է մերժվել դատախազության կողմից, այսինքն արդեն իմ մոտ ողջամիտ կասկածներին առաջանալու է ուղղությամբ, որ դատախազությունը քաղաքական որոշումներ է կայացնում, ոչ թե իրավական հիմքերով է որոշումներ կայացնում, այլ քաղաքական հիմքերով, դրա համար ես վստահ չեմ կարող ասել, չնայած որ նոր Հայաստանում պետք էր վստահությամբ պնդել, որ գործընթացները իրավական կլինեն, բայց վախենամ, որ ես մեր փորձառությունը հուշում եմ, որ կարող եմ մերժել գլխավոր դատախազությունը ամենայն հավանականությամբ։ Այո, բան պատասխանը կլինի էլի քաղաքական հիմքերի վրա։ Պարոն Սահակյան, եթե դուք ողջամիտ կասկածներ ունեք կամ միգուցե նաև համոզված եք, որ նման դիմում եք ներկայացրել գլխավոր դատախազություն, որ պարոն Ծառուկյանը ձեռնարկատիրական գործունեությամբ է զբաղվում, այդպիսով դուք կարող եք ասել, որ այսօր ազգային ժողովում եւս բիզնեսը քաղաքականությունից տարանջատված չէ։ Եվ ոչ միայն պարոն Ծառուկյանը, մենք միայն դատախազություն չենք դիմել, ըստ համանադրության եւ ազգային ժողովի կանոնակարգ օրենքի, համանադրական օրենքի նման լիազորություններ ունի նաեւ ազգային ժողովի նախագահը, ազգային ժողովը համանադրական դատարան դիմելով, որպեսզի լիազորությունները դադարեցվեն, պատգամավորի, եւ այդ նույն դիմումը մենք հղել ենք նաեւ ազգային ժողովի նախագահին, պարոն Արարատ Միրզոյանին, այնտեղ էլ կտեսնենք ինչ է լինում, իսկ հարցը… Քաղաքականությունը այդպիսով այսօր բիզնեսից ամբողջությամբ տարանջատված չէ նոր Հայաստանում։ Մենք հեղափոխությունից առաջ, ինչպես ընթացքում, այնպես էլ հետո նախընտրական քարոզարշավի ընթացքում, մենք ֆիքսել ենք, որ Հայաստանի հետ ոչ հեղափոխական Հայաստանում այն դժբախտությունները, այն խնդիրները, որ կային Հայաստանում, դրանք կապված են եղել պետական կառավարման համակարգի եւ բիզնեսի սերտաճման հետ։ Այսինքն ապօրինի զարգացած կապիտալը պաշտպանության այլ ձև չի գտել կամ պետական կառավարման համակարգ սողոսկելը կեղծված ընտրությունների միջոցով եւ այլ գործիքակազմով, եւ միակ պաշտպանության ձևը է դա։ Այսօր վիճակ այդ առնով ինչպեսին իրականացնելով մեկ անկնկալում ենք, որ այդ վիճակը պետք է փոխված լինի, այլապես մենք չենք խուսափի նույն վիճակին հետ վերադարձից, հետևաբար մենք հետևելու ենք, որ բիզնեսը հստակ տարանջատվի պետք է։ Դեռ տարանջատված չի։ Մենք տեսնում ենք, որ ոչ։ Ուրիշ էլ ինչ օրինակներ գիտեք քաղաքականության մեջ, բիզնես ոլորտում։ Մենք այսօր խոսում ենք դրա մասին, ես չգիտեմ երկրորդին, կարող է ուշադրությունից դուրս ամնացել, բայց երկրորդին, ով ներգրաված ազգային ժողովում կամ կառավարությունում եւ մեծ բիզնեսներ ունի, որոնք ինքն է կառավարում։ Վերջին մոհիկան կան այդ առումով պարոն Ծառուկյանը։ Ուրախ կլինեմ, եթե ներկայացնեմ ձեր փաստը, դա հիմքով էլ կդիմենք դատախազություն եւ ազգային ժողովի նախագահին։ Դուք հավանաբար հետևել եք անցած շաբաթ ազգային ժողովի առաջին ընթերցման ընդունեց ներկրվող ցեմենտի վրա 22,000 դրամ պետական տուրք սահմանելու մասին նախագիծը։ Կառավարությունը մեկնաբանում է, որ այդպիսով պաշտպանում է տեղական արտադրողին, իսկ որոշ տնտեսագետներ գտնում են, որ այդպիսով կառավարությունը հավանավորչություն է իրականացնում։ Դուք որ տեսակետի կողմնակիցն եք։ Եթե հարցը չվերաբերվել ցեմենտի պես ստրատեգիական նշանակություն ունեցող ապրանքին, ապա ես նույնպես կարծեի, որ հովանավորչությունը իրականացվում, բայց այս դեպքում, ցեմենտի դեպքում, ես կարծում եմ, որ այդ հովանավորչությունը պետք է լինի ողջամիտ սահմաններում, որպեսզի տնտեսվարողը, շինարարությունը եւ այլ տնտեսական ոլորտներ նույնպես չտուժեն, այդ բալանսը պահվի, որպեսզի եւ նրանք չտուժեն, եւ հայկական ցեմենտը չդադարի արտադրվել։ Արդյոք քաղաքական ենթատեքստ կա այդ ստուգումների արդյունքում։ Այսինքն, եթե Գագիկ Ծառուկյան չլիներ ԲՀԿ կուսակցության առաջնորդ, ապա այդ բանը չէր լինի, հետապնդումը չէր լինի։ Այսինքն, կան ստվերային շրջանառության վերաբերյալ կասկածներ, հա, դրա համար էլ այդ ստուգող մարմինները ստուգումներ են անցկացնում Ծառուկյանի պատկանող օբյեկտներում։
Եթե կան, ապա պետք է Ծառուկյանին պատկանի, Նիկոլ Փաշինյանին, թե որևէ ուրիշ մեկին, պետք է այդ իրավապահ մարմինները գնան այդ հետքերով։ Եթե նման գործունեություն կա, չեն գնում նկատի ունենալով, որ դրանց սեփականատերը քաղաքական կուսակցության առաջնորդ կամ մասնակից է, ապա դա առողջ չէ, առողջ հասարակության մասին չի խոսում։ Եվ հակառակը երրորդ դեպքը, երբ քրեական հետապնդում են իրականացնում միայն այն բանի բերումով, որ դա կուսակցության հետ կապ ունի, այլ կուսակցության հետ կապ ունի, քան կառավարող կուսակցությունը, ապա այդ դեպքում կարող ենք խոսել քաղաքական հետապնդման մասին։ Ձեր կարծիքով։ Ես կարծում եմ այն երկուսն է, երրորդը չի։ Որ երկուսն է։ Երբ որ ստեղամեղության կանխարգած թողնենք, ես երկու դեպք նկարագրեցի եւ երրորդն էր, որ քաղաքական հետապնդում էր իրական։ Այսինքն քաղաքական ենթատեքստ չկա։ Այո։ Բարձր։ Ես հիշեցնում եմ մի քանի տարի առաջ, երբ որ Սերժ Սարգսյանը հայտարարեց Գագիկ Ծառուկյանի եւ նրա բիզնես գործունեության հետ կապված, տարիներ ի վեր շարունակում են օթոմ կախված մնալ չստուգված լուրերը, չմուծված միլիարդավոր դրամհարկերի, տարեցների կենսաթոշակներից ու երիտասարդների կրթվելու իրավունքից գողացած միլիարդները չնչին, այսպես ասած, բարեգործության անվան տակ քողարկելու մասին։ Այսինքն Ծառուկյանի բիզնեսը օրինականության կամ պարտաճանաչ հարկատու լինելու հետ կապված խնդիրներ ունեցել, ինչպես նախկինում, այնպես էլ հիմա, ձեր կարծիքով, դուք նաև տնտեսագետ եք։ Ես կարծում եմ, որ լավ կպատկերացնեք իրավիճակը։ Ես կարծում եմ, որ սեփականությունը, որ կուտակվել է այս ընթացքում միջով հեղափոխությունը, խոշոր սեփականությունը չէր կարող կուտակվել առանց համակարգի ներկայացուցիչների հետ որոշակի պայմանավորվածությունների։ Եվ մեզ բոլորիս մոտ եւ մինչեւ հեղափոխական գործընթացները եւ դրանից հետո այդ կասկածները չեն վերացել եւ դրանք վերացնելու համար եւ հաշտեցնելու այդ պարոն Փաշինյանի նախկին խոսքի մեջ ասած այդ հաշտեցնելու հարստահարողներին եւ հարստահարվածներին մենք առաջարկում ենք, որ մեխանիզմներ ստեղծվեն այս ուսման արդարադատության համատեքստում, որպեսզի գողացվածը հետ վերադարձվեր եւ հանրության կողմից արդեն պաշտպանության տակ առնվեր այդ սեփականությունը եւ նրանք ստիպված չլինեին մուտ գործել ընտրությունների մասնակցել, կեղծել կամ մուտ գործել քաղաքական համակարգ, որպեսզի պաշտպանեն իրենց այդ սեփականությունը։ Դուք ընդհանուր պատասխանեցիք այդ հարցին, պարոն Սահակյան, կարող եք ավելի մասնավորեցնել տվյալ դեպքում պարոն Ծառուկյանի մասին։ Ես շատ կոնկրետ ասացի, որ այդ կասկածները, որոնք նշված էին խոսքում, ձեր մեջ բերած խոսքում, մինչ այժմ չեն վերացել, այդ կասկածները կան, եւ ես ասում եմ, որ հենց ինձ մոտ էլ, ով էս դիմումը գրել է, այդ կասկածները կան, դրա համար գրել են ես դիմումը։ Այսինքն ստվերային շրջանառություն պարոն Ծառուկյանին պատկանող օբյեկտներում պահպանվում է նաեւ այսօր։ Նախկինում էլ է եղել, այսօր էլ։ Ես ասում եմ, որ այդպիսի կասկածներ կան, ես չեմ կարող պնդել, մեր գրամադրության տակ օպերատիվ հետախուզական վարչություններ չկան, որպեսզի գնանք այդ հետքերով, եթե լինեին, ես ավելի հիմնավոր կպատասխանեմ այդ հարցին, ես պայն ես ասում եմ, որ ընդհանուր պատկերը տեսնելով, ես ասում եմ, որ ստվերը ավելացել է, չի պակասել, խոսակցությունների մակարդակում, օդու կախված լուրերի մակարդակում լսում եմ, որ այո, ստվերը կա, մնացել է, բայց ես մատնանշել ամեղության կանխարգած ոտնատակ տալ չեմ կարող։ Ստվերը ավելացել է, վերաբերում է ընդհանրապես տնտեսության ոլորտին, իսկ ինչու եք այդպես կարծում։ Դե ցուցանիշներ կա։ Օրինակ, ինչ ցուցանիշների հիման վրա եք ասում։ Հարկեր հնա հարաբերակցություն, օրինակ։ Ինչպիսին է, որ դա ձեզ նման կասկածի տեղեք է տալիս։ Հարկեր հնա հարաբերակցությունը։ Երբ հնան ավելանում է, հարկերը պետք է որոշակի տոկոս կազմեն հավաքագրված հարկերը այդ հնայի, 22%, եթե չեմ սխալվում, մինչ հեղափոխական գործընթացները, հիմա նվազել է 21.5%, թե 28% է կազմում, եւ դա խոսում է ստվերային տնտեսության մասին։ Այսինքն նոր իշխանությունները չեն կարողանում, հեղափոխական իշխանությունները չեն կարողանում լիարժեք պայքարել, թե դեռևս չկա այդ կամքը ստվերային շրջանառության դեմ։ Գիտեք, որպեսզի պատասխանեմ այդ հարցին, ես պետք է ավելի շատ ցուցանիշների տիրապետեմ,
քան հիմա տիրապետում եմ, ես ասացի, որ օդում կախված լուրերի փորձագետների կարծիքն եմ այդնում, որ ստվերը մեծացել է։ Մեր հանրապետությունը փոքր է եւ մենք էլ շփվում ենք, ամեն մեկս մեր շփման շրջանակներ ունենք, որոշ դեպքերում մեծ փոքր։ Եվ ես տեսնում եմ, որ այն ենթուզիազմը, որ կար առաջ, որ ուզում էին ստվերից դուրս բերեն, հիմա վերացել է հատկապես իշխանությունների մոտ է վերացել։ Չէ, գործարանների տնտեսվարողների մոտ։ Եվ այն 50,000 աշխատատեղն էլ, որ ասում են բացվել է, պարոն Փաշինյանը հայտարարել է, որ 50,000 նոր աշխատատեղ է իհայտ եկել։ Այդպես չի ասել, գրանցվել են, ասել է իհայտ են եկել եւ գրանցվել են։ Հետո ասել, իսկ այն ժամանակ ԵԽԽՎ-ում, եթե չեմ սխալվում, ասած, որ իհայտ են եկել, եւ հետո ասած, որ բացահայտվել են այդ ստվերից դուրս են եկել որոշ մասը, որոշ մասները իրապես ստեղծվել են այդ աշխատատեղերը։ Ես կարծում եմ, որ այդ ոգևորությունը պակասել է հիմա տնտեսվարողների մոտ, դրա մասին իրենք էլ են բարձրաձայնում, ես հիմա հատար չասեմ, ով ոնց բարձրաձայնում դրա մասին, բայց մարդիկ տեսել են, որ օրենքները նույնն են մնում, համակարգը, ընդհանուր տնտեսական ու քաղաքական համակարգը էական փոփոխություններ չեն կրում, եւ նոր պայմաններում, ստվերը վերացնելու պայմաններում իրենք արդեն խնդիրներ կունենան տնտեսվարման հետ կապված, անիմաստ կդառնան այս տնտեսվարողը, եւ ամեն ինչ սպասողական վիճակի մեջ, նույնիսկ հետ ընթացքը, ես կարծում եմ, ըստ լուրերի, այնինչ ես վերլուծում եմ ըստ լուրերի, հետ ընթացքը։ Մինչև հեղափոխությունը դուք հայտարարել էիք, թե դատարանը պետք է զերծ լինի մի հոգու դիկտատից։ Այսօր ձեր կարծիքով դատական համակարգում ինչպես է վիճակը։ Զերծը դիկտատուրայի ազդեցությունից եւ անկախ է։ Դուք ինձ պատասխաններ եք պահանջում, որոնք միանշանակ կլինեն եւ փաստերի վրա հիմնված։ Ես փաստեր չունեմ, որ այսօր մի հոգու դիկտատ կա կամ խմբի դիկտատ կա դատարանների վրա։ Ես համոզված եմ, որ դատարանները ազատ չեն, թե ոնց է կատարվում այդ ոչ ազատությունը, ոնց է դատարանները, ինչ է դատարանների վճիռների հիմքում, դժվարանում եմ պատասխանել։ Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամ, բայց ներողություն, ես նաև ասեմ, որ դատական համակարգի ազատությունը ինքը կախված չի, չպետք է կախված լինի մի անձից, այսինքն Նիկոլ Փաշինյանը զանգում է, թե չի զանգում, պետք են երաշխիքներ ստեղծվեն, որ այդ մարդիկ կարողանան ճիշտ որոշումներ, պետք է ժամանակ անցնի, մինչև այդ մարդիկ այդ որոշումները, այդ երաշխիքների պայմաններում ստեղծված ազատությունը գիտակցեն եւ ըստ այդմ որոշում կայացնեն։ Մեզ մոտ տասնամյակներ շարունակ քաղաքականությունը այնպեսին է եղել, որ առանց զանգի որոշումներ չեն կարող կայացնել, եւ դրա մասին հեղափոխական գործընթացներից հետո բազմիցս բարձրաձայնվել է, որ զանգի են սպասում, եւ Նիկոլ Փաշինյանը հավաստացրել է, որ զանգը չի լինելու, անկախ որոշումներ կայացրեք։ Այո, կարող է, հնարավոր է, չեմ բացառում, որ Նիկոլ Փաշինյանը չի զանգում, բայց կարող է հայտնվի երկրորդ մարդը, որ սկսի զանգել, եւ դա մեզ համակարգային փոփոխությունների, դատական համակարգում համակարգային փոփոխությունների երաշխիքներ չի տալիս այդ չսանգը։ Պարոն Սահակյան, Հանրապետական կուսակցության գործադիր Մարմնի անդամ Գագիկ Մինասյանը այսօր հայտարարել է, թե Լիդիան Արմենիա եւ Սպայք անկերությունների դեպքում սեփականության վերաբաշխում է տեղի ունենում։ Դուք նման կոնկրետ այս ընկերություններ եւ ընդհանրապես սեփականության վերաբաշխման ինչ որ տարեր միտումներ նկատում եք մեր տնտեսության մեջ։ Ես հիմա փորձում եմ հիշել, ծանոթ եմ այդպիսի դեպքերի, թե չէ։ Որոշ դեպքեր ես հիշում եմ, ըստ լուրերի ստացել եմ այդպիսի դեպքեր, լսել եմ այդպիսի դեպքերի մասին, բայց դրանք սպայկան ու ինչ էր, որը Լիդիան Արմենիա։ Լիդիան Արմենիան դեպքերը չեն։ Իսկ որ ընկերությունների դեպքում եք լսել։ Գիտեք, ես քաղաքական գործիչներին, ինչպեսին փորձում եմ ինձ համարել, չեմ ուզում պահանջ ունեմ պատասխանատու լինելու նրանց հանդեպ, եւ ես հիմա չեմ հայտարարի դրա մասին, ուղղակի անկեղծ պատասխանում եմ, որ ես էլ եմ նման լուրեր լսել, եւ եթե դրանք ինչքանով են իրականության համապատասխանում, ես փորձում եմ ճշտել, երբ որ փաստեր ունենամ, ես դրանց մասին բարձրաձայն կհայտարարեմ, եւ մի վարկյան չեմ թողի, որ այդ ինֆորմացիան, որ ես ունեմ, այդ փաստերը, որ ես ունեմ, գաղտնիք մնան, իմ մեջ մնան, բայց ինչ վերաբերում է ընդհանուր այդպես համակարգային սեփականության բաշխմանը, այդպիսի բան ես
նաեւ ծանոթ լինելով այդ ազգային ժողովի կառավարության որոշ անդամներին, արժեքներին, նրանց որոնց հետ ժամանակին ճանապարհ ենք անցել, ես բացառում եմ։ Մեր երկիրը շատ փոքր է, որպեսզի այդ նման լուրերը այդպես փոքր շրջանակներում մնան։ Ես նաեւ Դավիթ Սանասարյանի հետ կապված խնդրի ժամանակ էի ասել, որ նույնիսկ այդ նման բան մտքով անցկացնելու դեպքում մի շաբաթ հետո արդեն դրա մասին 2,800,000 մարդ խոսելու է, հնարավոր չի նման բաները ծածկել, կոծկել։ Իսկ ինչ դիտարկումներ ունեք Դավիթ Սանասարյանի նկատմամբ հարուցված այդ քրեական գործի մասին? Ինձ համար, այստեղ մի բան եմ ուզում առանձնացնել, որ շատ մեծ պրոբլեմա է եւ որպես քաղաքացի եւ որպես կուսակցության, այսինքն քաղաքականության մեջ ներգրավված անձ, որ իրավապահ համակարգի վերաբերյալ կասկածներ ունեն ժողովուրդը։ Մենք տեսանք մի հատ ֆլեշմոբի նման բան, որ կասկած էր հայտնվում ԱՀԾ-ի գործունեության նկատմամբ, եւ այդ կասկածի պայմաններում անհնար կլինի իրավական պետության կերտելը, չեմ ասում անհնար կլինի, բայց գոնե շատ կդժվարացնի իրավական պետություն կերտելը, որովհետեւ դժվար է պատկերացնել մի պետություն իրավական, որի իրավապահ մարմինների շուրջ մասին նկատմամբ կասկածներ կան։ Այսինքն, եթե Դավիթ, եթե անգամ օբյեկտիվ են այդ կասկածները, այո։ Հա, իրական չի։ Դավիթ Սանասարյանը մեղավոր է, թե մեղավոր չի այս դեպքում։ Եթե քաղաքացին, Հայաստանի Հանրապետության քաղաքացին մտածում է, որ Արթուր Վանյանցյանը եւ ԱՀԾ-ն կարող է գործ սարքել, ապա մի դեպքում մտածում է, ապա ինչ չի կարող մտածել, որ մնացած հարյուրավոր դեպքերում էլ կարող է գործ սարքել, ու ինչի Գագիկ Մինասյանի խոսքերը սեփականության վերաբաշխման չեն կարող իրականություն լինել, եթե այդպիսի բան կա։ Եվ այդ պայմաններում արդյոք հնարավոր է արդյունավետ իրավական պետության հիմքեր դնել, թե չէ։ Ուրեմն, այդ է շատ մտահոգիչ է, այդ կասկածների իրավապահ համակարգի վերաբերյալ, եւ ուրեմն պետք է այդ կասկածները վերացվեն։ Ինչպես? Թափանցիկ դարձնելով գործունեությունը, դատական համակարգի վրա ազդեցություն չգործելով, հաշվետուղական լինելով, չթաքցնելով ոչ մի բան։ Շնորհակալություն, պարոն Սահակյան։ Հիշեցնեմ, որ մեր զրուցակիցներ քաղաքացու որոշում կուսակցության գործադիր մարմնի քարտուղար Սուրեն Սահակյանը։